Աղթալայի լեռնահարստացման կոմբինատի աշխատակիցներ նորերս բաց նամակով դիմել էին Հանրապետության նախագահին, որտեղ 9 կետից բաղկացած նամակում իրենց դժգոհությունն էին արտահայտել կոմբինատի մի քանի 100 աշխատակիցներին հուզող խնդիրների վերաբերյալ։ Նրանք հիմնականում բողոքում են, թե անցած տարի ավելի շատ են վաստակել, քան 2012-ին, հունվարի անտոներին աշխատած օրերն էլ այս տարի չեն հաշվարկվել։ Տոնական ժամեր հաշվել են ամենաշատը 26 ժամը։ Բայց մարդիկ կան, որ աշխատել եմ 6 տոնական օր։ Իմ աշխատը Սնուկ օրը, ես մի 500 000 դրամի աշխատում եմ, բայց իմ աշխատավարձ գալիս է 140 ամենաբարձրը։ 30 օր պրազնիկան աշխատանքել են, աշխատացրել են, ստացել եմ 170 000 փող են գրե, պահումն էլ հանել են, 140 փող եմ ստացել։ Բանվորների պահանջով, եթե կոմբինատը շատ արտադրանք է տալիս, պիտի իրենք էլ շատ վաստակեն։ Ի պատասխան աշխատակիցների դժգոհության, կոմբինատի տնօրինությունը Մամլոասուլիս էր հրավիրել հրկելով ու բացատրություններ տալով նախագահին ուղված նամակի բովանդակությանը։ 2011 թվականի հանրացուցիչ հավելումները, երբ որ վճարվել են, կրկնակի վճարումից ավել, եւ 2012 թվականի նույն հավելումները չեն վճարվել, ոչ թե օրենքով սահմանված կարգով, այլ գործատուի նախաձեռնությամբ, երբ որ 2011 թվականին վճարումները համապատասխան կարգով կատարվել են, այդ տարբերությունն ա, որ գուցե մարդկանց երևում ա։ Իրականում օրենքով սահմանված կարգով հիմա վճարումը կատարվել է ամբողջապես։ Բղնձի գները միջազգային շուկայում նախկին տարիների համեմատ բարձրացել են, մինչդեռ կոմբինատի բանվորական կազմի աշխատավարձերը մնացել են ճգնաժամային մակարդակի վրա, շեշտվում է նախագահին ուղված նամակում, իրենց հաշվարկներով ավելի շատ աշխատում, քան վարձատրվում են։ Չին աշխատավարձը կազմում 122,500 դրամ։ Հիմա բնականաբար 600 հոգուց կան մարդիկ, որոնք դրանից քիչ են ստանում եւ կան մարդիկ, որոնք դրանից շատ են ստանում։ Կոմբինատում աշխատող բանվորները բաց նամակում նշել են, որ ոչ բանվորական արտահագուստ են ստանում եւ ոչ էլ սնունդ։ Տնօրինությունը չի ապահովում անգամ տեխնիկայի անվտանգության կանոնները։ Ջարդման արտադրամասում բղնձափոշին լուրջ ազդեցություն է թողնում իրենց առողջության վրա, իսկ կոմբինատում կապիտալ ներդրումներ չեն արվում։ Վերոհիշյալ հայտարարություններին կոմբինատի տնօրինությունն արձագանքեց այսպես. Ձեռնարկությունն է մեծ ուշադրություն է դարձնում ձեր անվտանգության կանոնները պահպանելու հարցում։ Վարապացույց է դա ձեռնարկության 12 տարվա մեր աշխատանքը, այն որ մենք առանց դեպքերի ասենք այս 12 տարին աշխատում ենք։ Ի պատասխան ասուլիսի դժգոհ աշխատակիցներից մի քանիսը բողոքի ակցիա էին կազմակերպել Աղթալայում, մինչդեռ նախագահին ուղված նամակի տակ ավելի քան 100 ստորագրություն կար։ Կոմբինատում աշխատող աղթալեցիներն իրենց շահերի պաշտպանության համար դիմել էին նաև Խաչիկյան եղբայրների օգնությանը։ Մենք Խաչիկյան եղբայրները, որոցի հավակնություն չունեն այդ ֆաբրիկայի նկատմամբ, մեր հավակնությունները ընդամենը պայմանավորված են մեր համայնքի բնակիչների այսպես կենսական պայմանների բարելավման։ Մինչ բանվորական կազմը սպասում է նախագահի ձեռնարկած քայլերին, կոմբինատի տնօրինությունը մեկ անգամ եւս ընդգծում է, որ իրենք զարգացման նորանոր ծրագրեր են մշակում։ Ամառային արտահագուստը կստանան ժամանակին, ջարդման արտադրամասում կշահագործվի երկրորդ գիծը, բղնձափոշու ֆիլտրման սարքավորումն էլ պատվիրված է եւ կար ժամկետում խնդիրը լուծում կստանա։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Երկիրն այսօր, Լոռի։